Linuxi բեռնավորման գործընթացը եւ աշխատանքի փուլերը։ Այս վերադասի թեմաներն են BIOS, NVR, Master Boot Record, Bootloader, Lilo, GRA, Kernel, Init եւ RAM Level-ներ։ Linuxi բեռնավորման գործընթացի գծապատկեր կարող եք դիտել։ Հաջորդ էջերում նկարագրելու ենք նրանցից յուրաքանչյուրը։ BIOS BIOS-ը հիմնական input-output համակարգն է։ Երբ համակարգը առաջին անգամ բեռնավորվում է կամ վերակարգավորվում է, պրոցեսորը իրականացնում է կոդը BIOS-ից։ BIOS-ը պետք է ցույց տա, թե որ սարքերն են հանդիսանում տեխնատու բեռնավորման համար։ Երբ բեռնավորման սարքը արտադրված է, առաջին փուլի first stage bootloader-ը բեռնվում է RAM-ի մեջ եւ իրականացվում։ First stage bootloader-ը master boot record-ն է, NVR։ NVR-ի գծապատկերը կարող եք դիտել։ Master Boot Record-ը փոքր ծրագիր է, որը դրվում է hard drive-ի առաջին սեկտորում, այսինքն հատվածում։ Hardware-ը փորձարկելուց հետո BIOS-ը ներբեռնում է NVR-ը RAM-ի մեջ եւ փոխանցում կառավարումը դրան։ NVR-ի հիշողությունը սահմանափակ է, այն 512 բայց է, որի մեջ ներառվում է նաեւ partition table-ը։ Այդ պատճառով անունները ամբողջ OS loader-ը տեղավորել դրա մեջ։ NVR-ը բերում է boot loader-ի երկրորդ փուլը, second stage-ը, որն է շարունակում համակարգի ներբեռնումը։ Boot loader-ը ապահովում է OS կերնելի ներբեռնումը եւ փոխանցում է կառավարումը դրան։ Linux-ը ունի boot loader-ի երկու հասանելի տարբերակ՝ Grub-ը եւ Lilo-ն։ Դրանք սովորաբար բաղկացած են երկու փուլից։ Առաջինը NVR-ի համար, երկրորդը համակարգը բեռնավորելու համար։ Հնարավոր է նաև դրանք տեղադրել որպես երկրորդական loader, երբ DOS NVR-ը մատնանշում է դրանց երկրորդ փուլը։ Lilo օգտագործում է հիմնականում Red Hat distribution-ների հետ, առաջից է վերակարգավորել այն պարամետրերը փոխելուց հետո։ Կարգավորման ֆայլը, կարգավորման ծրագիրը, տեղադրման ծրագիրը կարող եք դիտել։ GRA Interactive Boot Loader կարող է կարգավորել պարամետրերը ընթացքում առանց նրանց կարգավորման ֆայլի մեջ դնելու։ Ունի հարմարավետ հրամանային գիծ, կարող է աշխատել partition-ի հետ։ Grub վերնում է Grub Shell-ը, Grub Install տեղադրում է Grub-ը տրված drive-ի վրա, Grub Update ստեղծում է menu lst ֆայլ, կարգավորման ֆայլը, առաջին փուլի ֆայլը, երկրորդ փուլի ֆայլը կարող եք դիտել։ Kernel հիշողությունում երկրորդ փուլի bootloader-ի հետ ֆայլային համակարգին տեղեկություն է ուղարկվում եւ default kernel պատկերը եւ init hard պատկերը ներբեռնվում են հիշողություն։ Արդեն պատրաստ պատկերներով երկրորդ փուլի second stage bootloader-ը կանչում է kernel պատկերը։ Ներբեռնումից հետո kernel-ը շնորում է սարքերի իրենց driver-ները եւ տեղադրում root partition-ները։ Որոշ պարամետրեր, որոնք անցել են kernel-ին բեռնավորման ժամանակ, կարող են ազդել այս գործընթացների վրա։ Այնուհետև Kernel-ը ստեղծում է առաջին process-ը, process, որի ID-ն հավասար է 1-ի, որը աշխատում է spinning-ի պարամետրերով, որոնցով Kernel-ը չի զբաղվել։ Init-ը first user space application-ն է։ Երբ Kernel-ը բեռնավորված է եւ մեկնարկված է, այն սկսում է first user space application-ը։ Init-ը համակարգչային համակարգը բեռնավորելու ընթացքում սկսող առաջին process-ն է։ Init-ը daemon process-ը, որը աշխատեցնում է մնացած բոլոր process-ներն ու ծառայությունները։ Սովորաբար այն գտնվում է SP, init ու U վրա։ Յուրաքանչյուր ծառայություն ապահովում է shell script, որը բնակվում է init.get.d դիրեկտորիայում եւ կարող է սկսել, կանգնեցնել կամ վերցնել ծառայությունը։ RAM level-ներ։ Համակարգն օգտագործում է տարբեր աշխատանքային փուլեր, RAM level-ներ։ Դա կատարվում է նշելու համար, թե որ ծրագրերը սկսվեն կամ դադարեցվեն։ Linux-ի աշխատանքային փուլերը համարակալված են 0-ից մինչև 6-ը։ Ցանկը կարող է դիտել։ Ինչպես յուրաքանչյուր այլ բան Linux համակարգում, աշխատանքի փուլերը, այսինքն RAM level-ները, սահմանվում են ֆայլային համակարգում գտնվող ֆայլերի կողմից։ Բոլոր աշխատանքային փուլերի ֆայլերը կարող են գտնվել etc դիրեկտորիայում համաձայն հետևյալ առուսակի։ Յուրաքանչյուր ֆայլը դիրեկտորիայում նշանակում է հղում սկրիպտին, որը բնակվում է etc init.get.d դիրեկտորիայում եւ կառավարում է որևէ ծրագիր կամ daemon։
Aha, tem que você fale, não vai no mais diretoria aí, caro que grite. Բոլոր սկիպները աշխատեցվում են արբենական կարգով։ Կնգալիս է էսիջ առաջ, այդ պատճառով ծրագրերը կանգնեցվում են միջև սկսելը։ Երբ լքում եք run level-ը, ոչինչ չի պատահում։ Ամբողջ գործողությունը տեղի է ունենում, երբ մուտք եք գործում նոր run level։ Այսին փորձենք տեսնել վերենշվածը։ Ահա խնդրեմ. K նշանակում է kill, S նշանակում է start. Կարող եք դիտել. Շնորհակալություն.